իրենք փորձում են ներկայացնել, որ իբր խաղաղության ճանապարհը դա զիջումների ճանապարհն է։ Այնինչ փորձը ցույց է տալիս, որ լրիվ հակառակն է։ 94-ին, երբ որ մենք եթե մենք չգնայինք այդ զիջումներ եւ պատերազմը մինչեւ վերջ տանեինք, ավարտեինք, դուրս գայինք Կուրիապ, որի հնարավորությունը ունեինք, եւ այդ ժամանակ կտայինք 1000 զոհ, եւ ոչ թե 10000 զոհ, եւ ել չեմ ասում արտագաղթը իապես քիչ կլներ եւ այլն, հենց այս մեր նորագույն պատմությունն էլ ցույց է տալիս, որ այդպես չէ։ Դա կերտիկ է, դա սուտ է։ Խաղաղությունը կարող է միայն պարտադրվել մեր տարածաշրջանում։ Հիմա գնալ իբր թե ճակերտավոր կոմունիկացիաների բացման, որ դա բերելի, չգիտեմ, ժողովրդի ներկայացման իբր տնտեսական զարգացման, ուրեմն ես ժամանակին այդ հարցը դեռևս Ցյուրիխի արձանագրության ժամանակ մոտ 40 հոդված եմ գրել, չեմ կրկնի, ուրեմն ասեմ, նախ սահմանների բացում այսօր Թուրքիա հետ ի վնաս Հայաստանի է։ Դա ավելի վատ հետևանքներ է ունենալու, մեր տնտեսությունը կործանվելու է, մեր գյուղատնտեսությունը սննկանալու է, մեր գյուղացին մնալու է առանց հացի կտոր 600,000 Այս պատերազմից հետո նկատի ունենք։ Այսինքն ցանկացած ժամանակ սահմանի բացել, երբ որ դու թույլ ես եւ նա ուժեղ է եւ նրա գյուղատնտեսությունը շատ ավելի արդյունավետ է քան դու գյուղատնտեսից պարտվելու ես եւ այլ հազար բաներ, այդ հիմար հայտարարությունը, որ այ ճանապարհները կբացվեն եւ ամեն ինչ լավ կլինի, ոչ, ամեն ինչ լավ չի, ճանապարհները կբացվեն եւ ավելի վատ կլինի։ Թուրքիան այսօր ներգրում Հայաստան տարեկան 300 միլիոն դոլարի ապրանք, մենք արտահանում ենք 3 միլիոն նույն ճանապարհներով։ Այդ ո՞նց եղա, որ նրանք 100 անգամ ավել են կարողանում, որտեղ նրանք ապրանք ունեն։ Հետևաբար այդ ճանապարհների խնդիրը չի, Թուրքիայի շուկան մեր առջև միշտ է բաց եղել, ինչպես Հայաստան շուկան թուրքերի համար է բաց եղել, պարզապես մրցունակ չի։ Եվ ուրեմն քանի դեռ դու որ պատրաստ ես, դա նույնն է, ինչ որ փորձես մրցակցության մեջ մտնել, ինքդ լինելով հիվանդ եւ տկար, այն ինչ որ կա։ Սա առաջինը, երկրորդը, այն գինը, որ մեզ առաջարկում են, ամեն ինչ աբսուրդի է վերածում, այսինքն դուք չեք կարող առևտրի հետ փոխել ազգային արժե, այդ դեպքում հայոց պետականության իմաստն է իջիկ դառնում, այսինքն եթե խնդիր այն է, որ այստեղ պիտի մարդիկ ապրեն եւ չգիտեմ իբր մի քիչ ավելի էժան ապրակառնեն, թե մենք տեսանք, որ իրանց կառավարման օրոք ամեն ինչ շատ-շատ թանկացել է եւ այդ սահմանների բացումը էլի չէր էժանացնելու։ Այսինքն եթե խնդիրը միայն զուտ բարեկեցություն ապահովելն է, ուրեմն կարանք վեր գնանք, բոլորս գնանք Կալիֆոռնիա կամ չգիտեմ Պադմասկովի, ապրենք երջանիկ եւ ավելի լավ, քան այստեղ, հաստատ ավելի լավ, քան այստեղ, նյութական առումով ավելի լավ, բայց հոգեոր չենք, որ մենք մեր հայրենիքն ենք ուզում։ Եվ ամենակարևոր անվտանգության հարցը, անվտանգության հարցը միակողմանի չի լուծվում, այնպես չէ, որ եթե մենք ուզում ենք հետները բարիդրացիական հարաբերություններ, անպայմանորեն իրենք են դա ուզում։ Կա լրջագույն մի հարց, դա այն է, որ երբևէ հայ-թուրքական հարաբերությունները պայմանավորված չեն, ասենք, մեր հարաբերություններով, այսինքն Թուրքիան չի խարսխում իր դիրքորոշումը մեր դիրքորոշման վրա։ Իրենք ունեն շատ հստակ դիրքորոշում, Հայաստանին պահել խեղճ վիճակում, Հայաստանին պարտադրել մշտապես իրենց պայմանները, դա անելու են։ Ինչ որ անհետ է տեսությունն է իշխանությունը սկսել զարգացնել, որ իմիջիայլ դա գալիս է, դրա մասին ժամանակին Տեր Պետրոսյանն էլ է խոսել, նույն դպրոցն է ամբողջը, որ եթե մենք անպաշտպան ենք, այսինքն մեր պաշտպանությունը անպաշտպանության մեջ է, մեր հզորությունը մեր թուլության մեջ, այսինքն Թուրքիան մեզանից եթե վտանգ չզգա, ինչի՞ պիտի մեր նկատմամբ այսպես ասած ոտնձգություններ անի։ Հա հիմա Արցախում այն, ասենք, Կարմիր շուկա գյուղի գյուղացուց ինչ վտանգ է ազգում այսօր ադրբեջանական բանակնդեղ կանգնած, որ ասենք հայ մարդուն վերցնում է եւ այրում է կենթանի, այսինքն դա կապ չունի։ Կա ծրագիր, ծրագիրը հետեւյալն է. հայերը խոչընդոտ են, հայերի հավաքական գոյությունը պիտի այս տարածաշրջանում վերացվի։ Հիմա մենք եթե դեմ ենք, ուրեմն մենք էլ կստեղծենք հզոր ազգային պետություն։ Պարոն Պապյան, արդյոք այս ճանապարհների ապաշրջափակում կոչվածը Հայաստանից նոր զիջումներ կորզելու վտանգ է պարունակում։ Կարծում եմ, որ պարունակում է, դրա համար ես ասացի նախ ինքնին բացումը բացական, հա, երկրորդն էլ գինը արդեն։ Ո՞րն է այդ գինը։ Ես կարծում եմ, այդ գինը առաջի հերթին այդ միջանցքն է
4 օրակ կարելի ասել մեղրի միջանցնա, որը հաստատ, ինչեմ ասում 4 օրակ, ինչպես քաղցկեղ էսպես մետաստազներ է տալիս, միայն այդ շերտը չի, վստահաբար դանից ածանցվելու են տարբեր խնդիրներ, օրինակ ՖՍԲ-ի առկայությունը այնտեղ եւ վերահսկումը, սա նշանակում է, որ Ռուսաստանն ու Թուրքիան ցամաքային ճանապարհ են ստանում իրար, ծա իրանց երազանքն է, որը հենց Մոսկվայի պայմանագրով, շատ հետաքրքիր է, որ Մոսկվայի պայմանագրի 100-ամյակին ընդառաջ իրենք ի կատարածեցին այն, ինչ 100 տարի առաջ էին երազում, ցամաքային ճանապարհ ստեղծելը, հետո սա նշանակում է, որ Թուրքիան կարողանում է արդեն ուղակի Միջին Ասիա դուրս գալ եւ իր ազդեցությունը տարածել Միջին Ասիական երկրների վրա, որը իր աշխարհակաղակական կշիռն ավելացնում։ Մեզ համար բնավ սա ցանկալի չէ։ Իսկ մերոք չգիտես ինչի, այսինքն կիսագրագետ հայտարարություններ են անում, որ օրինակի համար Թուրքիայի ազդեցության տարածումը Միջին Ասիայի վրա, դա վտանգ է, ասենք, Ռուսաստանի համար, վտանգ չի մեզ համար։ Ընդհակառակը Ռուսաստանի համար դա շատ վտանգ չի, որտեղ Ռուսաստան ամեն դեպքում ինքը քիչ թե շատ հզոր երկիր է։ Դա մեզ համար է վտանգ, որտեղ դրանով Թուրքիան, նորից եմ կրկնում, արդեն այլ կատեգորիայի երկրների մեջ է դառնում եւ այլ խաղացող է, եւ դրանով հանդերձ էլ նկարտումները դառնում են այլ նկարտումներ, այսինքն ինքը իր այդ սահմաններից դուրս արդեն սկսում է արտածել իր քաղաքականությունը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։